Ինչպես գիտենք, հայկական ծիրանը համարվում է Ջավախքի ամենասիրելի և յուրահատուկ բրենդներից մեկը։ Չնայած այն հանգամանքին, որ Վրաստանում նույնպես աճեցվում է ծիրան, մեր բնակիչների մեծ մասը նախընտրում է հենց հայկական ծիրանը՝ նրա անուշ բույրի, հյութեղության և յուրահատուկ համի համար։ Ամառը շատերի համար սկսվում է հենց այս ոսկեգույն մրգի հայտնվելով շուկայում, և ամեն տարի մարդիկ անհամբերությամբ սպասում են ծիրանի սեզոնին։ Հայկական ծիրանը, քանի որ էս տարի ծիրանին բերքը շատ-շատ եղել է, բայց եկա որ ա միրգով, թե չգիտեմ կանցնին տամոժնյան էնտեղ բարձր վճար է, ինչ է անցման կետը, բերեն էստեղ շատ թանկ ծախենք, 6, 7, 8 լարի։ Է, բայց էդ 6, 7, 8 լարին ինչքան առնես, որ դու սաղ ձմեռվա համար այդիկ պահածո ենես, փագես, որ ընտանիքդ էդ հաճույքով է, հաճույք են օգտվի։ Ըստ ինձի կարելի է սեզոնային բան է, առնել ուտել, թարմ ուտել, թե հնարավորություն ունիս, ասենք, ֆինանսդ ներեկը, պիտի առնես, պահածո ենես, ձմեռվա համար մի քանի բան կա պահես։ Էդքանը կրնամ ասել։ Հիմի թե ծիրանը ինչ օգուտ ունի, մարդ կա կսե սրտի համար շատ լավ է, մարդ կա կսե, չգիտեմ, շատ կերար ստամոքսի է վնաս, կամ փքվեցնեկը, կամ թունավորում կու տա, արդեն ես էդիկ բժիշկ չեմ, չեմ կրնա ասել ձեզի։ Թարմ ծիրանը եթե ես առնեմ, էլիսի, ես մեծ յաշիկներով չեմ կրնա առնել, կրնամ քանի կիլո առնել, ընտանիքին համար նստես սվեժի ուտես, թարմ ուտես, ըլլե այդիկ ծիրանին համը տեսնել, սեզոնային միրգ է։ Եվ վիտամին է, վիտամինով հարուստ է, պետք է որ էդորեն է օգտվի մարդը։ Կամպոտ էլ եմ, բայց մուրաբա չեմ երել, քանի որ անցած տարվանին ես ունեի մուրաբա։ Մուրաբան ինչ կպատրաստեք։ Մուրաբան պատրաստելու համար էդքան էլի պաշտություն չէ։ Լավ լավամ կը ծիրանը։ Էդ և էդ սերոպ տի պատրաստիմ, սերոպին ջուրը սկզբին կեփիմ, շաքարով, շաքարը լցնիմ կը մեջը, գալի սերոպ, դնիմ կը վար, էդիկ պաղիկը, այդի ծիրանը լվացած լցնիմ կը մեջը։ Մի անգամ մեփեցի, դնիմ կը կողքի։ Եվ այդման երկու, երեք անգամ, երրորդ անգամին արդեն փագեմ բերձնիմ կը։ Հայկական ծիրանը ոչ միայն համեղ միրգ է, այլև հայկական խոհանոցի անբաժան մասը։ Այն օգտագործում են տարբեր ձևերով, պատրաստելով անուշահամ մուրաբա, չիր, կոմպոտ, հյութ և նույնիսկ տարբեր աղանդեր։ Շատ ընտանիքների համար սա արդեն դարձել է գեղեցիկ ավանդույթ, երբ ամռան ընթացքում պատրաստված պահածոները ձմռանը հիշեցնում են արևոտ օրերի համն ու բույրը։ Ամբողջ աշխարհը գիտե, որ հայկական ոչ թե միայն ծիրան, այլ յուրաքանչյուր միրգ ավելի շատ քաղցր է, քան թե յուրաքանչյուր պետության միրգ։ Մեր հայկական բոլոր միրգերը շատ քաղցր են։ Ես ծիրանը գնահատեմ շատ քաղցր եւ լավ։ Երևի շատ է, բայց չեն կրնա ծախել, որովհետեւ Ռուսաստան գրեթե փակած է, Ռուսաստան չեն կրնա ուղարկել, Եվրոպա պիտի ուղարկեն, Եվրոպա մինչեւ ծիրաններ տա, խոդիկ փաչանակ է։ Դա շատ սխալ պոլիտիկա է իմ կարծիքով։ Ես ծիրանը շատ կսիրեմ, թե լինի մուրաբա, թե լինի կամպոտ, թե սվեժի, ես միշտ կօգտագործեմ կուտեմ։ Շուկաներում ամեն տարի մեծ պահանջարկ է վայելում հենց հայկական ծիրանը, քանի որ մարդիկ վստահ են՝ դրա համն ու որակը առանձնահատուկ են։ Սեզոնը կարճ է, սակայն այն հասցնում է ուրախացնել հազարավոր մարդկանց, դառնալով ամառվա ամենասպասված ու ամենասիրելի մրգերից մեկը։